Ընտանեկան նպաստի իրավունք ունեցող շուրջ 65,000 ընտանիքի համար գազի սակագինը, ինչպես եւ նախկինում, առաջի կատարում կմնա նույնը։ Հաշվի առնելով աննախադեպ ցուրտ ձմռան եւ գազի ու էլեկտրաէներգիայի սակագների բարձրացման հանգամանքը, կառավարությունը որոշել է շարունակել անապահով ընտանիքներին ցուցաբերվող աջակցության ծրագիրը։ Խորանարդ մետրի դիմաց ներկայումս գործող 156 դրամ սակագնի փոխարեն այդ ընտանիքները կվճարեն 100 դրամ։ Մնացած 56 դրամը, ինչպես եւ նախկինում, կվճարվի էներգետիկայի համակարգի կազմակերպությունների խնայողությունների հաշվին։ Անհրաժեշտ է տեղեկացնել մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք շարունակեն օգտվել այս արտոնությունից։ Առաջիկա 5 տարիներին Սևանա լճից ներկայիս 170 միլիոն խորանարդ մետրի փոխարեն փորոքման նպատակով տարեկան 240 միլիոն խորանարդ մետր ջուր է բաց թողնվելու։ Խնդիրը պայմանավորված է Արարատյան հարթավայրում արկա փաստագրված ակավաջրության հետ, հստակեցնում է ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահը։ Սևանի օգնությունը ժամանակավոր է, մինչև խնդրի հիմնական լուծման համար նախատեսված միջոցառումները կտան իրենց արդյունքները։ Որպեսզի լարվածություն ոռոգման համակարգում չստեղծել և շուրջ 10,000 հեկտարի վրա ոռոգման անընդհատ և երաշխավորված կազմակերպումն ապահովելու համար անհրաժեշտ է դիմել Սևանին։ Վերջին տարիներին Սևանի ջրի մակարդակի բարձրացման դինամիկան և իրականացվելիք միջոցառումները պատասխանատուներին խնդրի հաղթահարման հույս են ներշնչել։ Բնապահպանության նախարարն էլ վստահեցնում է, որ հաշվի են առնվել նաև իրենց առաջարկները։ Կարևոր է, որ բացասական բալանս չարձանագրվի։ Բացական բալանս նշանակում է, որ նախորդ տարվա համեմատ ջրի մակարդակի բարձրությունը չի կարող ավելի ցածր լինել, քան նախորդ տարվա հունվարի 1-ի դրությամբ։ Եթե համեմատենք 2013-12 թվականը 13-ին, 13-ը 14-ին, ապա այս տարվա հունվարի 1-ի դրությամբ մենք ունենք 6 սանտիմետրով ավելին ջրի մակարդակ, քան նախորդ տարվա նույն օրվա դրությամբ։ Խնդրի մեղման նպատակով առաջիկա 5 տարիներին իրականացվելիք միջոցառումները վերաբերում են արտեզյան ջրերի սպառման նվազեցմանը, ինչպես նաև ջրամբարաշինարարությանը։ Իդեպ 4 ջրամբարաշինական ծրագրեր գտնվում են տարբեր փուլերում՝ նախապատրաստականից մինչև իրականացում։ Կառավարությունը Սևանի իշխանի վերականգնման և ձկնաբուծության զարգացման համալիր ծրագրի անկախ տնտեսագիտական փորձաքննություն իրականացնելու նպատակով Էկոնոմիկայի նախարարությանը ավելի քան 8 միլիոն դրամ է հատկացրել։ Դիտարկմանը, թե բնապահպանները դեմ են արտահայտվում ցանցապատ ձկնաբուծության լճի տարածքում, բնապահպանության նախարարը հստակեցնում է, ծրագիրը բավական երկար է քննարկվել, հաշվի առնվել նաև միջազգային փորձը։ Եթե մենք համատենք, թե ինչ տարածք է օգտագործվելու ձկնաբուծության համար, դա 0.002% դեռևս չի կազմում, իսկ համաշխարհային չափանիշները մինչև 1.5-2% թույլատրում։ Բնապահպանության նախարարը տեղեկացնում է, որ ծրագրի շնորհիվ մանրաձկան արտադրությանը միտված աշխատանքներ են իրականացվելու և հավելում, որ դրա հաշվին նաև զբաղվածության խնդիրներ են լուծվելու։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։